Հղիկ անանձ և ծնող հանդիսացող աշխատողների աշխատավայրի իրավունքները Կալիֆորնիայում վճարովի արձակուրդի և հարմարությունների վերաբերյալ։ Եթե դուք աշխատում եք Կալիֆորնիայում և հղիության կամ նորածին երեխայի խնամքի համար արձակուրդի կարիք ունեք, ապա դուք կարող եք ունենալ աշխատատեղի պահպանման արձակուրդ և նպաստներ ստանալու իրավունք։ Տվյալ տեսանյութը առաջին հերթին անդրադառնում է հղի աշխատողների իրավունքներին և այնուհետև նոր ծնող դարձած բոլոր աշխատողների իրավունքներին։ Դաշնային աշխատողները ունեն արձակուրդի և նպաստների այլ իրավունքներ։ Հղիության ընթացքում աշխատանքի հարմարությունները ենթադրում են ձեր աշխատանքի կատարման ձևի փոփոխություն, օրինակ ինչպես ավելի շատ ընդմիջման ժամանակամիջոցներ, ձեր նստատեղը, ջուր խմելու կամ խորտիկ ուտելու հնարավորությունը, ժամանակավոր տեղափոխությունը կամ ավելին։ Եթե դուք հղի եք և հարմարությունների կամ աշխատանքում փոփոխությունների կարիք ունեք, ապա հարցրեք այդ մասին ձեր գործատուին և տրամադրեք տեղեկանք ձեր բուրս սպասարկողից նշված փոփոխության խորհրդի վերաբերյալ։ Եթե ձեր գործատուն ունի 5 և ավելի աշխատող, ապա նա պարտավոր է հարմարություններ ստեղծել ձեր հղի վիճակով պայմանավորված, ինչը հնարավորություն կտա ձեզ շարունակելու ձեր աշխատանքը։ Կալիֆորնիայում բոլոր գործատուները պարտավոր են տարեկան տրամադրել 5 վճարվող օր հիվանդության համար, որոշ քաղաքներում պահանջվում է ավելի շատ օր։ Դուք կարող եք օգտագործել ձեր վճարվող ազատ օրերից, եթե կարիք ունեք բացակայելու աշխատանքից նախագծ ծննդյան խնամքի կամ ձեր առողջության համար։ Եթե ձեր գործատուն ունի 5 կամ ավելի աշխատող, ապա նա պետք է ձեզ տրամադրի մինչև 4 ամիս արձակուրդ ձեր աշխատատեղի պահպանմամբ, երբ դուք ի վիճակի չեք լինում աշխատելու հղիության, ծննդաբերության կամ առնչվող որևէ բժշկական վիճակի հետևանքով։ Աշխատատեղի պահպանման արձակուրդ նշանակում է, որ ձեր գործատուն պետք է պահպանի ձեր աշխատատեղը ձեզ համար։ Նա չի կարող ազատել ձեզ աշխատանքից կամ ավելի վատ վերաբերվել ձեզ արձակուրդում գտնվելու պատճառով, և մեծամասամբ նա պարտավոր է վերադարձնել ձեզ նույն կամ համեմատելի նույն աշխատանքին։ Առանց բարդությունների հղիության համար դուք կարող եք այդ արձակուրդը վերցնել ծննդաբերությունից 4 շաբաթ առաջ և ծննդաբերությունից 6-ից 8 շաբաթ հետո։ Դուք կարող եք ավելի շատ ժամանակ վերցնել ձեր առողջության համար, եթե ձեր բուրս սպասարկողը նշի դրա կարիքը։ Նախապես տեղեկացրեք ձեր գործատուին, թե որ ժամանակահատվածի ընթացքում եք մտադիր վերցնել ձեր արձակուրդը։ Հնարավորության դեպքում տեղեկացրեք այդ մասին 30 օր առաջ։ Ձեր գործատուն կարող է պահանջել, որպեսզի հավաստագիր ներկայացնեք ձեր բուրս սպասարկողից, որտեղ նշված կլինի այդ արձակուրդի կարիքը։ Մինչ դուք գտնվում եք հղիության աշխատունակության արձակուրդում, ապա ձեր գործատուն պարտավոր չէ վճարել ձեզ, բայց նա պետք է շարունակի տրամադրել ձեր առողջության նպաստները։ Թեև ձեր գործատուն պարտավորված չէ վճարել ձեզ ձեր արձակուրդի ընթացքում, դուք հնարավոր է կարողանաք մասնակի վճարում ստանալ դիմելով պետական անաշխատունակության ապահովագրության համար զբաղվածության զարգացման վարչություն, որը նաև կոչվում է EDD։ Պետական անաշխատունակության ապահովագրությունը փոխհատուցում է միջին շաբաթական եկամտի 60-70%-ը մինչև շաբաթը $1,620 սահմանաչափը 2023 թվականին, երբ դուք ի վիճակի չեք աշխատելու ձեր առողջության հետևանքով։ Սկսած 2025 թվականից ցածր և միջին եկամուտ ունեցող աշխատողների համար այն կհասնի մինչև 90%-ի։ Պետական անաշխատունակության ապահովագրություն ստանալու իրավունքի համար դուք պետք է վճարած լինեք պետական անաշխատունակության ապահովագրությանը։ Վճարման կտրոններում նշվում է որպես CASDI կամ SDI վերջին 5-ից 18 ամիսների ընթացքում, և դուք պետք է եկամտի կորուստ ունեցած լինեք արձակուրդի կարիք ունենալու հետևանքով։ Ձեր բուրս սպասարկողը պետք է հաստատի, որ դուք արձակուրդի կարիք ունեք։ Խնդրում ենք հաշվի առնել, որ SDI-ն ունի 7 օրյա չվճարվող սպասելաժամանակ, ինչը նշանակում է, որ դուք չեք ստանա եկամուտ SDI-ից ձեր արձակուրդի առաջին շաբաթվա համար։ Դիմելուց հետո կարող է պահանջվել մի քանի շաբաթ կամ ավել, որպեսզի ստանաք ձեր նպաստները EDD-ից։
Քաղաքացիության եւ ներգաղթման կարգավիճակը չի ազդում իրավունքների վրա։ Այնուամենայնիվ դիմելու համար պետք է մի քանի տարբեր քայլ կատարեք, եթե չունեք փաստաթղթեր։ Ավելի մանրամասն հրահանգների համար Legal Aid at Work իրավական աջակցություն աշխատանքում կայքից ծանոթացեք, չգրանցված աշխատողների համար Կալիֆոռնիայի անաշխատունակության ապահովագրության եւ վճարովի ընտանեկան արձակուրդին դիմելու ուղեցույցին։ Այս գծապատկերը ցույց է տալի, թե ինչպես է SDI-ը աշխատում աշխատատեղի պահպանման պարզակուրդի հետ միասին հղիության անաշխատունակության արձակուրդի մասին օրենքի համաձայն։ Ձեր գործատունքը պահպանի ձեր աշխատատեղը ձեզ համար, մինչդեռ SDI-ը կապահովի ձեզ եկամուտով։ Այժմ մենք կխոսենք աշխատատեղի իրավունքների մասին բոլոր ծնողների համար։ Անկախ նրանից, դուք ծննդաբերել եք թե ոչ, այս իրավունքները կիրառելի են բոլոր օրինական խնամակալների կամ ծնողների նկատմամբ անկախ սեռային ինքնությունից, այդ թվում հայրերի, խնամատարների, որդեգրող ծնողների, մայրերի եւ այլոց։ Հիմնականում նոր ծնող դարձած բոլոր աշխատողները Կալիֆոռնիայի ընտանիքի իրավունքների մասին օրենքի համաձայն կարող են վերցնել 12 շաբաթ աշխատատեղի պահպանման պարձակուրդ, որպիսի կարողանան կապ հաստատել երեխայի հետ։ Եթե ծննդաբերել եք, ապա այդ արձակուրդը կսկսվի ծննդաբերությունից վերականգնվելուց հետո։ Դա սովորաբար երեխայի ծնվելուց հետո 6-ից 8 շաբաթ է։ Եթե դուք չեք ծննդաբերել, ապա ձեր ընտանեկան արձակուրդը կարող է սկսվել ձեր երեխայի ծնվելու պահից։ Եթե դուք որդեգրող կամ խնամատար ծնող եք, ապա ձեր արձակուրդը կարող է սկսվել այն պահից, երբ երեխան մտնում է ձեր տուն։ Ընտանեկան արձակուրդը երեխայի հետ կապ հաստատելու համար պետք է լրացվի 1 տարվա ընթացքում։ Որպեսզի իրավունք ունենաք Կալիֆոռնիայի ընտանիքի իրավունքների մասին օրենքի համաձայն օգտվել աշխատատեղի պահպանման ընտանեկան արձակուրդից ձեր երեխայի հետ կապ հաստատելու նպատակով, դուք պետք է աշխատեք առնվազն 5 աշխատող ունեցող գործատուի հետ, այդ գործատուի համար աշխատած լինեք 1 տարի կամ առնվազն 1250 ժամ արձակուրդին նախորդող 12 ամսվա ընթացքում, ինչը մոտավորապես կազմում է շաբաթական 25 ժամ։ Տեղեկացրեք ձեր գործատուին, եթե պատրաստվում եք օգտվել ձեր արձակուրդից։ Հնարավորության դեպքում դա պետք է անեք 30 օր առաջ։ Այդ արձակուրդի ընթացքում ձեր գործատուն սովորաբար պարտավոր չէ ձեզ վճարել, սակայն նա պետք է շարունակի ձեր առողջության նպաստները։ Դուք կարող եք դիմել EDD վճարովի ընտանեկան արձակուրդի համար, որպիսի մասնակի վճարում ստանաք 8 շաբաթվա համար։ Վճարովի ընտանեկան արձակուրդը նման է պետական անաշխատունակության ապահովագրությանը, այն առումով, որ դուք կստանաք ձեր կանոնավոր աշխատավարձի 60-ից 70%-ը, եւ սկսած 2025 թվականից այն կկազմի 90%։ Ինչպես նաեւ վերջին 5-ից 18 ամիսների ընթացքում պետք է վճարումներ կատարած լինեք CASDI։ Տարբերությունը կայանում է նրանում, որ դուք եկամուտ եք կորցնում ձեր երեխայի հետ կապ հաստատելու նպատակով ընտանեկան արձակուրդ վերցնելով։ Հնարավոր է մի քանի շաբաթ կամ ավել պահանջվի, մինչև դուք ձեր նպաստները ստանաք EDD-ից։ Եթե դուք բնակվում եք Սան Ֆրանցիսկոյում, ապա հնարավոր է իրավունք ունենաք եկամուտ ստանալ ձեր գործատուից։ Ի հավելումն PFL նպաստների վճարովի ծնողական արձակուրդի մասին որոշման համաձայն։ Այս գծապատկերը ցույց է տալի, թե ինչպես է վճարովի ընտանեկան արձակուրդը աշխատում աշխատատեղի պահպանման պարձակուրդի հետ միասին Կալիֆոռնիայի ընտանիքի իրավունքների մասին օրենքի CFRA համաձայն։ CFRA կպահպանի ձեր աշխատատեղը ձեզ համար, մինչդեռ վճարովի ընտանեկան արձակուրդը կապահովի ձեզ եկամուտով։ Օրինակ, Ջեյն աշխատում է մթերային խանութում և ցանկանում է արձակուրդ գնալ, որպեսզի կարողանա կապ հաստատել իրենց նորածին աղջկա հետ։ Ջե կարող է վերցնել 12 շաբաթի ընտանեկան արձակուրդ Կալիֆոռնիայի ընտանիքի իրավունքների մասին օրենքի համաձայն և 8 շաբաթվա համար եկամուտ ստանալ վճարովի ընտանեկան արձակուրդով։ Ահա մի օրինակ, թե ինչպես կարող են հղիության անաշխատունակության արձակուրդը և ընտանեկան արձակուրդը երեխայի հետ կապ հաստատելու համար և նպաստները միասին աշխատել ծնունդ տվող անձի համար։ Անան աշխատում է որպես դռնապան և տանում է ոչ բարդ հղիություն,
Եվ այսպիսով նրան անհրաժեշտ է 4 շաբաթ արձակուրդ մինչև ծննդաբերությունը և 6 շաբաթ ծննդաբերելուց հետո վերականգնվելու նպատակով։ Դրանից հետո Աննան ցանկանում է վերցնել 12 շաբաթ իր նորածնի հետ կապ հաստատելու համար։ 10 շաբաթվա համար, երբ ինքը ի վիճակի չէր աշխատել հղիության հետ կապված, Աննան վերցրեց հղիության անաշխատունակության արձակուրդ, որպեսզի պահպանի իր աշխատատեղը և գումար ստանա պետական անաշխատունակության ապահովագրությունից։ Վերականգնվելուց հետո 12 շաբաթվա համար Աննան վերցրեց 12 շաբաթ ընտանեկան արձակուրդ իր նորածնի հետ կապ հաստատելու համար Կալիֆոռնիա ընտանիքի իրավունքների մասին օրենքով և գումար ստացավ 8 շաբաթվա ընթացքում վճարովի ընտանեկան արձակուրդով։ Եթե դուք կրծքով կերակրելու կարիք ունեք աշխատանքի ժամանակ, ձեր գործատուն պետք է ձեզ տրամադրի չվճարվող ընդմիջում և ապահով մաքուր և առանձնացված սենյակ, որպեսի կարողանաք կթել։ Այդ սենյակում պետք է լինի նստելու տեղ, կթիչի դնելու տեղ և հոսանքի հասանելիություն, լվացարան և սառնարան։ Ձեր գործատուին չի թույլատրվում վերաբերվել ձեզ ավելի վատ ձեր հղիության պատճառով, կամ եթե դուք դիմում եք կամ օգտվում եք այս իրավունքներից որևէ մեկից, ինչպես նաև հաշվի առեք, որ Սան Ֆրանցիսկոյի կամ այլ քաղաքների աշխատողները կարող են ունենալ լրացուցիչ իրավունքներ։ Քայլ առ քայլ հրահանգների և գրավոր աղբյուրների համար այցելեք legalaidatwork.org կայքը։ Վճարովի ընտանեկան արձակուրդային նպաստների և աշխատատեղի պահպանման արձակուրդի վերաբերյալ անվճար գաղտնի իրավաբանական խորհրդատվության համար զանգահարեք իրավաբանական աջակցություն աշխատավայրում աշխատանքային և ընտանեկան վստահության հեռախոսահամարով 800 880 8047։